Սոնա, արշունեցին գրում է. Ժողովուրդ ջան, շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության մայր օրենքի ընդունման կապակցությամբ։ Ուրախ եմ, որ ունենք անկախ պետականություն եւ մայր օրենք, որով պետք է առաջնորդվի արդարադատությունը։ Դատական համակարգը երկրում օրենքի գերակայություն հաստատելու համար։ Ցավոք, անկախությունից այս կողմ ընդունված սահմանադրությունները ծառայել են իշխանությունների շահերին։ Նրանց աթոռները ամուր պահելու, հանցանքները կոծկելու, հատկապես այնտեղ տեղ գտած անձեռն մխելի կետը եւ հատկապես 2015-ի կեղծիքներով ընդունված Սերժի Հակով կարված բարեփոխված սահմանադրությունը։ Մարտի 1-ի գործով մեղադրյալ հանցագործ Ռոբերտ Քոչարյանի սահմանադրական դատարանը 301 հոդվածը չեղարկեց սահմանադրությունից եւ արդարացման որոշում կայացվեց։ Շատ բողոքեց հարգարժան Սեդա Սաֆարյանը։ Ես էլ հոդվածով հանդես եկա։ Հիմա տեղեկացված եմ, որ իշխանությունները նոր սահմանադրության վրա են աշխատում եւ 2023-ին ունենալու ենք նոր սահմանադրություն։ Հուսամ կունենանք ժողովրդավարական արժեքներին համապատասխանող սահմանադրություն, որը կապահովի մեր երկրում արդարադատությունն ու դատական համակարգը կդնի ամուր հիմքերի վրա։ Եվ այդ ժամ ողջ ազգի համար հուլիսի 5-ը կդառնա իրական տոնական եւ յուրաքանչյուր օջախում մեծ ցնցությամբ կնշենք մեր երկրի հիմքը հանդիսացող սահմանադրության օրը։ Ահա Քոչարյանի սահմանադրության 301 հոդվածի տակ մեղադրանքը հանելու իմ հոդվածը ծից մի հատված 1 ապրիլի 2021 թվական։ Խոսքս ուղում եմ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի նախագահ Արման Դիլանյանին եւ բոլոր դատավորներին։ Դուք, որ երթվյալներ եք եւ կոչված եք անվերապահորեն պաշտպանելու գործող սահմանադրության ամեն մի կետը, որն ընդունված է հանրաքվեով, նույն սահմանադրությունում կա այնպիսի կետ, որ ձեզ սահմանադրական դատարանի դատավորներից արտոնի փոփոխություններ կատարելու, ավելացնելու կամ հեռացնելու այնտեղ համրագրված որևէ հոդված։ Այդ ի՞նչ է, դուք արտոնյալներ եք, բացառություններ եք, ձեզ ամեն բան կարելի է, անգամ սահմանադրական կարգի խախտումը։ Սահմանադրական դատարանը կոչված է անվերապահորեն առաջնորդվելու բացառապես հանրաքվեով ընդունված սահմանադրության տառին ու ոգուն համարժեք։ Ուստի սահմանադրական դատարանի մարտի 28-ի այս որոշումը ապօրինի էր, հակապետական, հակասահմանադրական, դատավորները դլիազորված չէիք չեղարկելու գործող սահմանադրություն ամրագրված 301-րդ հոդվածը, քանի որ այն ընդունվել էր 2015-ին հանրաքվեի ճանապարով։ Սահմանադրական դատարանի կողմից 301-րդ հոդվածը սահմանադրությունից վերացնելը օրենքի խստագույն խախտում էր՝ դատապարտելի եւ բացարձակ սաբոտաժ իշխանությունների դեմ։ Ի պաշտպանություն երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի սահմանադրականի դատավորներ, եթե հանուն Քոչարյանի սահմանադրությունից 301-րդ հոդվածն եք հանում երկրի համար առաջին հանցագործին պաշտպանելու համար, այդ քայլին գնալուց առաջ մտածել եք, որ այդ հոդվածի տակ քանիսներն են այսօր կալանավայրերում։ Դա նշանակում է, որ պետք է արդարացվեն այդ կալանավորները եւ արդյոք ազատ արձակվեն։ Այսինքն հանցագործներն այսուհետ պաշտպանված են լինելու սահմանադրությամբ։ Ուստի, ձեր այս կամայականությունը հաշվի առնելով, ազգային ժողովը, Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը պետք է անվավեր ճանաչեն այս ապօրինի որոշումը, անվստահություն հայտնեն սահմանադրական դատարանի դատավոր և ազգային ժողովի մակարդակով լուծարվի, ազատ արձակվի սահմանադրական դատարանի ողջ դատավորական կազմը ընդհանրապես, որոնք իրենց այս քայլով մեկ անգամ ևս ապացուցեցին, որ հավատարիմ չեն այսօրվա կառավարությանը և ծառայում են նախկիններին։ Ու այդ կառույցում կան դատավորներ, ովքեր թաթախված են կոռուպցիայի մեջ, և նրանց մոտ ոչինչ չի փոխվել։ Այլապես նման հակասահմանադրական որոշում չէր կայացվի, նման ռիսկի չէին դիմի, որպիսի թիկունք կանգնեին երկիրը հոկտեմբերի 27 ու մարտի 1-ի սպանդ կազմակերպողի համար սահմանադրությունից հեռացվեր 301-րդ հոդվածը։ Պահանջը սամփոփող է՝ լուծարել սահմանադրական դատարանը եւ արտահերթ ընտրություններից հետո ոչ միայն սահմանադրական դատարանը, այլ նաեւ բոլոր դատարանները նորավարտ դատավորներով համալրել։ Ինչպես տեսնում ենք, ավելի ճիշտ, ինչպես համոզվեցինք, հեղափոխությունից այս կողմ Փաշինյանի առաջ պատնեշ հանդիսացող արդարադատության ողջ համակարգը, որը առ այսօր հավատարմորեն ծառ
ծառայում է ռեժիմին, ամեն բան արեցին, անգամ հակասահմանադրական կարգը խախտելու ճանապարով նախկին տերերին իրենց աջակցությունը բերեցին, որ տապալեն Փաշինյանի կառավարությունը։ Չմոռանամ ասել, որ առանց մեծ գումարների այս դատավորները նման խայտառակ կեղծիքի չէին գնա։ Դատական համակարգը տասնամյակներով է եղել կոռումպացված ու միշտ էլ կատարել են իրենց շեֆերի հրահանգները։ Այս անգամ էլ աջակցեցին։ Այս կաշառակեր դատավորները նույնպես երազում են Փաշինյանից օր առաջ ազատվելու մասին, քանզի հիմա ձեռքները կապված է։ Փաշինյանը պայքարում է կոռուպցիայի դեմ ու վայ նրան, ով կբռնվի։ Այսքան բանն իմանալուց հետո մենք ինչ ակնկալիքներ պետք է ունենայինք նախկիններին բազում ծառայություն մատուցած դատավորներից։ Արդարադատություն, աբսուրդ։ Թշնամի պետությունը պաշտոնապես անցել է Երևանի յուրացման նախնական քայլերին, Կարինե Փանոսյան, Մամուլեյեմը գրում է։ Հասարակական գործիչ Կարինե Փանոսյանի գրառումը։ Թշնամի պետությունը պաշտոնապես անցել է Երևանի յուրացման նախնական քայլերին, Կապույտ մզկիթն ու կոնդը համարելով իր ժառանգությունը, նամակ է հղել ՅՈՒՆԵՍԿՕ-ին, որում հայերին մեղադրում է իրեն ժառանգությունը ոչնչացնելու մեջ։ Իսկ դուք եղել եք կոնդում։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրվա արթիվ Շիրակի մարզպետարանի, Շիրակի պետական համալսարանի ու Շիրակի հայագիտական հետազոտությունների կենտրոնի հետ համատեղ լսումներ են անցկացվել Միքայել Նալբանդյանի անվան պետական համալսարանում սահմանադրության ուղին մարտահրավերներ և հեռանկարներ թեմայի շուրջ։ Միջոցառման մեկնարկին Նազելի Բաղդասարյանը ողջունել է ներկաներին, շնորհավորել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրվա արթիվ և նշել, որ պետականությանը նվիրված տոները պետք է նշվեն հավուր պատշաճի։ Կարևոր ձեռքերում եմ համարում այն, որ տասնամյակներ առաջ կամ արտահայտության շնորհիվ մենք կարողացանք ամրագրել երկրի մայր օրենքը, որում ամրագրված են այն բոլոր իրավունքներն ու ազատությունները, որոնք պատկանում են մեր ժողովրդին, որում ամրագրված են մեր ինքնիշխանությունը, Հայաստանի Հանրապետության առաջնահերթությունները։ Վերաքննիչ դատարանը վերացրել է առաջին Ատյանի դատարանի որոշումը, որով վարչապետը պարտավորվում էր ներողություն խնդրել ՍԴ նախկին նախագահ Հրայր Թովմասյանից։ Այս մասին տեղեկանում ենք դատական տեղեկատվական համակարգից։ Նշենք, որ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Գայանե Խաչատրյանը ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին պարտավորեցրել էր հերքել սահմանադրական դատարանի դատավոր Հրայր Թովմասյանի վերաբերյալ զրպարտություն պարունակող հայտարարությունները և հայցը մասնակի բավարարել։ Վերաքննիչ դատարանի որոշմամբ Հրայր Թովմասյանից հոգուտ Նիկոլ Փաշինյանի բռնագանձվելու է 10,000 դրամ, որպես վերաքննիչ բողոքի համար նախատպես վճարված պետական տուրքի գումար, ինչպես նաև վերաքննիչ բողոք ներկայացնելու համար 11/03/2022 թվականի թիվ 000019 անդորագրով պետական տուրքի սահմանված չափից ավելի վճարված 20,000 դրամը վերադարձվելու է Նիկոլ Փաշինյանին։ Դատական ծախսերի հարցը համարվում է լուծված։ Ժաննա Բուտուլյանը իր և Արուշ Արուշանյանի սիրավեպի լուրերի մասին։ Դերասանուհի Ժաննա Բուտուլյանը օրերս Instagram-յան իր էջում հարց ու պատասխան էր կազմակերպել։ Դերասանուհին նշել էր, ինչ կանեի, եթե ապա թողել դատարկ, որպեսզի հետևորդները իրենց մտքերը կիսվեն նրա հետ։ Որոշ գրառումներ Ժաննան իր էջում հրապարակել է։ Հետևորդներին հետաքրքրում էր շատ հարցեր վերաբերվող նրա և Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի հարաբերություններին։ Օգտատերերից մեկն էլ գրել էր, եթե Արուշ Արուշանյանը սիրահարվեր ձեզ, շատ եք սազում։ Վերջերս Ժաննան իր և Արուշ Արուշանյանի լուսանկարներ հրապարակել, որից հետո շատերի մոտ հարցեր էին առաջացել նրանց սիրավեպի մասին։ Հիշեցնենք, որ Ժաննան ակտիվ մասնակցում է ընդդիմադիր թևի բողոքի ակցիաներին։ Նյութի աղբյուր, Բավ Նյուզ է եմ։